Բարև ձեզ, մի հատ էլ խեղճ մշեցին մեռավ լալով, բա օտար երկրներ մանգալով, խեղճ մշեցին մեռավ լալով, օտար երկրներ մանգալով, այսպես ճիշտը Մեռավ թուրքին հարկը տալով զարթնի Ես չունեմ էդ բայտենց մեռնիմ քզի Մեռավ թուրքին Չեմ կարում էդ մեռնիմ քզի Զարթնեք էլի մենակ մշեցինեն են արդուն մնացել մեռանք լացելով արդնացեք ինչքան կարելի է լացել մինչև արդնանաք Ինչս իմ թուրքասկյարին, որը սպանեց Ջորջաբոյին Որ թուրքին լամուկ, ես քոր կոկոլին էլ վերցնելու եմ մնացած եզի հայվանների հետ կողեմ համապատասխան տեղերը Ես դրանց մայրիկը Մրհույս թողեց մր օրորոցին Հեն ախուճիճի գնացել է օրորոցը Մանգալի որ հետը նկարվի սենց կողքի ժպիտով բանասն Կավակեց Եկավ մշո դաշտը պատեց Սուլթան Համիդ Անուշ Բեղլոյանը Եկավ մշո բերդը պատեց Բեղլո Ջնջել մզի Զարտնիր լավ Մեռնիմ քզի Սուլթան կուզես դրա տիրոշմերը Զարտնիր լավ Մեռնիմ քզի Բաս Այս երկը երկու անգամ պտի լսվի Են բանի աֆիցերի պես Աֆիցերի Ваше сердце под прицелом за Россию Հա, ես գիտեք ինչ եմ երկում ենթագիտակցաբար Երեք որ մշո աղջիկը մի հատ լայվ արեցի Եկել էր մի հատ զոմբուհի, ֆեյքուշիկ Եմ որ էջում մենակ նկարի միշտ ծաղիկա դեղին ավան ես կոմեկում Ասել էր Մեկը գրել էր ասել էր Աննա ջան դու բան է հայրենիքի պրոյեկտ ես Ինքը գրել էր ասել էր Չգիտեք Ինքը Պուտինի պրոյեկտ է Նորեք բացահայտում ես ռուսո աղջկան Ես ռուսո աղջկան նորեք բացահայտում ես Պուտինի պրոյեկտը ձեզ ջերմորեն բարևում է ողջունում է Խնդրում եմ միացեք այսպես ռուսական մեծ կոնսպիրոլոգիային Սենց մենք հեսա իշխելու ենք աշխարհը Բռնատիրական կարգեր հաստատենք աչուձախ Սենց ոբշում Ալյասկան մերն է, Կուրիլները մերն է, Ճապոնիանը կսկցնենք Չինաստանի կհամոզենք արագ մեջ ռուսերենը կսովորացնենք, իջնենք ընդ Հնդկաստան, արդեն Հնդկաստանի մեծ մասը underground ռուս են, вообще физическая культура, բանտած իրար հետ կապված են, древневедические, древнеславянские, эти, в общем, ինչ են ասում, տրադիցիաները, բլա-բլա-բլա, մի րոպե հետ էլ մի էջից դնեմ, սենց, մի վարկյան, в общем, ողջունում եմ Պուտինի պրոյեկտներից չվախեցողներին, այսինքն իրանք ուրիշ բան չի մնացել մեջները, իրանք չեն կարում Թեմատիկ, են ինչ-որ բացատրում ես, են ինչ-որ սենց հազար ձևի ու քո բացատրած է քանի որ ճիշտ է, իսկ իրանք սխալ են Իրանք չգիտեն ինչ ասեն, իրանք դուրս են գալիս, ասում են ընդեղ չգիտեմ, Պուտինի պրոյեկտ է, հետո գարի իրենց այդ վիճում են ասում են, ախպեր ինքը вообще-то Stratform-ը աշխատած է, ինքը սենց Ամերիկայի պրոյեկտ է Դուք իրար մեջ այտենց որոշեք, Ժեխուհիներ ջան, ես ում պրոյեկտն եմ ու խնդրում եմ անպայման այդ նյութերը դնելիս, անպայման Նշեք ձեր հասցեն, անուն ազգանուն եւ այլն, որտեվ շատ հետաքրքիր կլինի, որը տենց էլի ձեր դեմ ինչ որ տենց գործ հարուցենք, դե դուք սիրում եք, չէ՞, ապացուցեք, որ գաք դատարաններում, Նիկոլի արդար դատարաններում, գաք եւ ապացուցեք, որ ես իսկապես Պուտինի պրոյեկտ եմ, որովհետեւ սենց լավ չի։ Օրինակ, Նավալնին ասում է, որ Պուտինի պրոյեկտ է, իրանք այդ որ գելենջիկ է կոչվում, իրանք ընդ դվարեց ունեն Ես դվարես չունեմ, ուր եմ դվարեցը, չեմ հասկանում Ոնց կարա դվարեցը ինձ դվարես չտա, չեմ հասկանում Այսքան սենց սիրուն էլի, աշխատում ենք բան չէ, իրանք տենց են ասում, ես պատահականություն չի Ինքը որ հայտնվել է, ճիշտ է Պատահական մենակ ձեր նման ժեխն է հայտնվում, հրապարակներում, որի գլխավորումը պլասկաստոպ Աննասու Շարիկովը, որը հայրենիքի մաման լացացնում է, պատահականությունը ձեր տիրոջ մայրիկն է, իհարկե ես պատահականություն չեմ, ես մշեցի եմ, Աստված այսինքն սիրուն տոչիշնի, ինձ այնց արել որ ծնվեմ ընդ որտեղ պետք է, ապրեմ որտեղ այնտեղ պետք է, հա, աշխատեմ որտեղ պետք է, որ ձեր նման ժեխին ասեմ հələ մի հատ այս պատահականություն վիճակներդ, հələ մի հատ հավաքի մեր հայրենիքից տար։ Պուտինն էլ է մշեցի, հեչ
Պատկերացնում եք, բայց իշ թույն է, տեսնում եք իշ ներազդեցությունը, Պուտինի վրա ազդում եմ, ՑՍՌ-ի վրա ազդում եմ, Ստրատֆորի վրա ազդում եմ, Մոսադի վրա ազդում եմ, ուսան զարթնիր լավ մռնիմ քեզի, բան էլի սենց, էդի տենց ինքը տենց անում է, ինքը տենց հայրենիք բան, որովհետև տենց Պուտինը ասել է, տենց հայ ազգին արտնացրու բան, բադ բան է ուզում Պուտինը, էլի քնեք էլի մի հատ շիշտար, էլի մեկը չզարթնի էլ արա Ժեխը չի ուզում ժեխը ուզում է քնի մեջ բիսետկա քշի պապիրոսները ծխի չստիկներով մանգա կյանքից բողոքի բանեսյանը յանից ժեխին ստիպում ես որ արտնենը ի Կարող գիտես ծնունդը դա այսպես ասած Երևանի մանով խոսանք sense մի քիչ, չէ ոնց են ասում ինքը դες չարբախեր են որ խոսում, աբա ինչու են այդպեսի լեզվով խոսում, չէ որ կարելի այսպես բալիտ կարելի խոսել եւ խոսել արևմտյան արժեքների մասին եւ դրանց հայելային արտացոլման մասին Հայաստանի Հանրապետությունում, ինչու՞ չէ նաեւ Արցախում, որպեսի վերջապես մեր միջից դուրս մղվի միլիտարիզմը, ագրեսիվիզմը եւ պատրիարքալիզմը, ընտանիքները փոխվեն վերջի վերջո բան sense общем Զամաշկիքի նախաբանից անցնեմ, բուն բլյուդին այսպես ասած, ստարտերներից անցնեմ, նախ բարև ձեզ, հա, ես երեք ծիծաղից մեռել եմ, են որ սենց գալիս եմ, սենց Պուտինի պրոյեկտ է, ու են բանով, են տոնով, իսկ ես բան եմ ասում, ուզում տենամ այդ բանը, որը համտեսելով ինքը ասում է դա, ինչ շատ հետաքրքիր է, anyway, հաբա ինչ պետք է անենք, դի սպանենք էտ ան, в общем, սպանել է պետք, Հա, ինչի համար ենք մենք այստեղ հավաքվել, ինչի համար ենք լայվ անում։ Լայվը նրա համար է, որ ես ուզում եմ շատ շուտով մենք ունենանք Սերժ Սարգսյանի այսպես ինքս նամյոկ արեց, ասես մենք Թալանի մասին կխոսենք իշխանապողությունից հետո։ Ես ուզում եմ, որ իսկապես իշխանությունը փոխանցվի դեպի ազգային գործոնի ծառա գործիչներ Բարև Ռուբեն ջան, մեռնեմ եթե ձեզ Աննա ես ասում, ես Ռուբեն եմ ասում, այդ բանը երկրի անառակ կողմը նայում եմ, սենց դաշ սենց հույներին թարգմանած բացատրում եմ, շատ բարևներ ձեզ, մերսի որ միանում եք, Պուտինը նոյեմբերից Ղարաբաղցի է, բայց Պուտինը 2018-ի այդ օրվանից որ ես լայվ եմ արել, այդ օրվանից ինքը մշեցի է եղել, Պուտինի պրոյեկտ եմ էլի, ատենց վիճակները, բա Ես շատ եմ ցանկանում, որ մենք ունենանք ազգայնամետ այն բոլոր ուժերը իշխանության ղեկին, որոնց պայմաններում մենք կարող ենք հանգիստ զբաղվել մեր շներով, կատուներով եւ տորտերով։ Օրինակ տորտ եմ թխել, բայց չեմ հասցնում կռեմ դնել, որովհետեւ ես պետք է լայվ անեմ, բայց բնականաբար ես շատ ավելի լավ եմ զգում, որովհետեւ ես տեսնում եմ իրական մեծ շարժ, ես տեսնում եմ, որ երկու արցախցի նախագահները ու ես շատ մեծ հպարտությամբ եմ խոսում իրենց մասին, որովհետև նրանք ի տարբերություն ժեխական բարդ, չգիտեմ ինչերին, վերջապես մենք լսում ենք արժանապատիվ խոսք։ Վերջապես մենք տեսնում ենք այն ռազմավարությունը, որ կա այդ խոսքի տողատակերում, որովհետև նման տողատակերով մենք գնում ենք դեպի Փետրվարի 20 Ես ամեն ամիս ուզեցել եմ, որ այդ ամսին արդեն այս շարիկը վել իշխանության չլինի։ Ու տենց իմ մտքում տենց գոնե հունվարին ինքը չպետք է լիներ, ես տենց ֆիքսել էի, որ ինքը հունվարին չպետք է լիներ, որովհետև նու թուրքական զորավարժություններ, հայտարարություններ եւ այլն, ոչ պակաս սարսափազդու հայտարարություններ Ադրբեջանի կողմից, որոշակի հայտարարություններ Թուրքիայի կողմից շատ ավելի թեժ արդեն այս ամսին, դրա համար ես մի տեսակ տագնապա մեջից չի գնում որովհետև ցավոք սրտի ես գիտեմ ինչի է ընդունակ թուրքը հունվարի 20-ի հանրահավաքը պետք է համախմբի մեզ բոլորիս բոլոր նրանց ովքեր հայրենիք են սիրում ովքեր հայրենիքը իրապես ուզում են ոչ միայն պաշտպանել այս թուրքական հարձակումից ասպատակությունից այլ իսկապես ցանկանում են որ մենք անցնենք այդ Իսկապես Ստոկհոլմյան սինդրոմով տառապող ցեղասպանությունների ենթագիտակցականում բանտարկված ցեղի հոգեբանությունը ու մուտք գործենք դեպի ազգային պետականություն, որը չի վախենում հայտ ներկայացնել աշխարհին, որ Արցախ, Արևմտյան Հայաստան եւ Հայաստան դա այն հայոց հայրենիքն է, որը մեզ պարտական են բոլոր այն երկրները ում տարածաշրջանային շարունակական խաղերի հետևանքով, չգիտես ինչու, միշտ հարկ է եղել, որպեսի մենք զոհվենք,
որպեսի մենք ցեղասպանվենք, մենք կոտորվենք։ Այս երկի մեջ, այս երկով որ սկսում եմ, որ մեր հույս մնաց մեր օրորոցին։ Այդ օրորոցը այդ հրաշքն է, իրապես հրաշք է, երբ որ ցեղասպանությունից հետո, առաջին համաշխարհայինից հետո, երկրորդ համաշխարհայինից հետո, ԽՍՀՄ անկումից հետո մենք դեռ այստեղ ենք եւ դեռ նույն թուրքը, նույն կերպ հայկական հարցը լուծելուն հետամուտ եկել եւ չոքել է մշոտ աշտին, իսկապես եկել չոքել է մեր արմատներին եւ մեր արմատն է ուզում կտրել մեր մայր հողից։ Մեր արմատն է ուզում կտրել մեր մայր հողից։ Այնպես որ բոլոր խոսքերը մեկ կողմ պետք է գնան, բոլոր տարաձայնությունները մեկ կողմ պետք է գնան։ Ես դեռ տեսնում եմ ինչ որ տենց մեկ ինձ այսօր նյութեր ուղարկել Յոժը ու Նրինե Աբգարյանը իրանք տենց սիրում են իրար հետ, իրանք տենց ենթագիտակցական հետաքրքիր, շատ հետաքրքիր ուրեմն կապ ունեն, այդպես հայրենիքը իրենք երկուսն էլ շատ յուրախատուկ ձևով սիրում են։ Հա, երկուսով այդպես ինչ որ տենց նյութ էին պատրաստել, որտեղ իրենք բամբասում էին Արպինե Խովանիսյանի մասին կամ չգիտեմ ես ինչի մասին։ Դուք մտավորական չեք հայերենով, գրափարով, արևմտահայերենով կամ արևելահայերենով, դուք ռուսահայերենով մտավորական եք, որովհետև դուք են աժեխն եք, ժեխի մեջ էլ շերտեր կան, այդ ժեխի մեջի շերտի ամենավերևի շերտը, որի վրա սովորաբար նստում են ճանճերը, չգիտես ինչու խնդիր ունի ընդունելու, որ ինքը այդ ժեխագույն երևույթի ամենայն բարձր շերտն է, որը մագնիսական դաշտի ձգողականությամբ է գործում ճանճերի վրա, եւ վերջապես ընդունեն, որ իրենց 2018-ի վակխանալային միանալը մեր վրա շատ թանկ է նստել։ Դուք ցեղասպանության համամասնակիցներ եք եւ դուք ասելիք չեք ունենալու եւ ձեզ այս կապկային, որտեւ այս ամենը, որ մենք լսում ենք նախագահի ելույթը շաբաթ 2 ելույթները, անցյալ շաբաթ մենք լսեցինք Քոչարյանի հայտարարությունները, մենք տեսնում ենք ավելի վճռական, շատ է դուր գալիս ընդդիմության հատկապես Ազգեն Մանուկյանի, Հրանտ Բագրատյանի եւ նաեւ Իշխանի Սաղաթելյան հայտարարությունները անցյալ օրը հրապարակում ես զգացի այդ վճռականությունը, շատ ողջունելի է եւ այստեղ չի կարող լինել ընդդիմության ներսում, այս ինչ է էսպես է կարծում, այն ինչ է այնպես է կարծում, ընդդիմությունը մարտահրավեր է նետում ինչ որ իշխանությանը, չկա այսպիսի տանդեմ եւ չկան այդ նախագահների խոսքից զգացվում է իսկապես, որ կա ինչ է պոպուլիզմը եւ ինչ է պոպուլիզմին հակընդդեմ իրական պետականամետությունը։ Մենք լսում ենք պետականամետ գործիչների, մենք տեսնում ենք ինչպիսի իրենց գնահատանքների բոլոր հետևողականությամբ, թե ռազմական գործողությունների մասին, թե քաղաքական իրավիճակի մասին, թե բանակցային գործընթացների մասին, ընդհանրապես Արցախյան հակամարտության շուրջ բանակցությունների պատմության մասին, մենք տեսնում ենք պետականամետ հետևողականություն եւ տեսնում ենք մասնագիտացված մոտեցում կարևորագույն գործոններին պետականության։ Դու իսկապես հասկանում ես, որ դու գործ ունես ոչ միայն պետություն կերտող, այլ պետություն կերտելու հետ միաժամանակ նաև պատմություն կերտող գործիչների հետ։ Իսկ դրան հակընդդեմ գործում է այն պոպուլիզմը, որը ես գիտեմ, ես կարող եմ իրականում նիզնակա լինելով, իրականում որևէ իսկապես կայուն գիտելիք չունենալով, որևէ կայուն ճանապարհ անցած չլինելով, եկավ եւ փողոցում հայտ ներկայացրեց, այդ հայտը խլեց խարդավանքով, խլեց խափելով բոլոր այն քաղաքական ուժերին, ում խոստում էր տվել, որ տանում է դեպի սիրո եւ համերաշխության ապագա, որ վերջապես շտկվելու են ինչ-ինչ սխալներ, որ վերջապես իբրև թե Արցախյան հակամարտությունում ինքը բեկում է մցնելու եւ այլն, իրականում եկավ մեծ խափեբան, որովհետեւ պոպուլիզմը ինքը դասական խափեբայության ինստիտուտ է։ Եվ հիմա մենք, քանի որ անցել ենք այդ ներքաղաքական պայքարի շեմը, այդ կարմիր գիծը կամ Ռուբիկոնը, ես գտնում եի, որ այդ Ռուբիկոնը մենք անցանք, երբ որ վրաերթի էր ենթարկվում դատական համակարգը, այդ ոճով, երբ որ ստատուս է գրվում երկրի վարչապետի աթոռը զբաղեցրած Շարիկովի կողմից, որ դատարանների մուտքերը ելքերը պետք է փակվել, հետո հաջորդ օր առավոտյան ինչ որ մակունցա Լենային տենց խառնուրդներ գնացել են ինչ որ դատարանի դռներ փակելու, ինձ համար Ռուբիկոնը այդ ժամանակ էր հատված։
Երևի որտեղ պետականության կայացման գործընթացում այդ ինստիտուտները պետք է անձեռնմխելի լինեն եւ եթե պետական այրը իրապես փորձում է ինչ-ինչ բարեփոխումներ իրականացնել եւ չի կարողանում իր մեջից միտինգային տասովչիկին ջնջել եւ պետական գործիչը միացնել, ուրեմն նա դրանից չունի, ուրեմն նրան չկա պետական գործիչ եւ այդ ժամանակ է որ պետք է իր դեմը առնենք բայց հայկական հասարակությունը լինելով նոր պետականության բոլոր կոնցեպտներին, լինելով այսպես ավելի այլ զգացմունքային ալիքների վրա, այդպիսի ռեակցիա չտվեց, այսինքն ընդդիմություն, իշխանություն իրենք հավասար հայտ են ներկայացնում, որպես հավասար քաշային կատեգորիաներում, նույն քաղաքական ռինգում կռիվ մղելու համար եւ ինչ որ այդպես կուլտուր-մուլտուրի մեջ, մի քիչ այսպես կոմենտարիաներ, մի քիչ սենց, մի քիչ նենց, ձգձգեցինք մինչեւ եկավ սեպտեմբեր 27-ի ողբերգական պահը, հենց պատերազմի սկսվելու պահն էլ ինքը ողբերգական է, Տավուշյան դեպքերն էլ եթե տենց փորձենք մեկ կողմ դնել, իսկ պատերազմի ընթացքը ինքնին եւ հիմա էլ լսում ենք թե Ռոբերտ Քոչարյանի թե Սարգսյանի խոսքը եւ հասկանում ենք ինչպիսի մեծ մուտիլովկաներ են տեղի ունեցել այդ ընթացքում, մենք բոլորս ենք դրա մասին խոսել, բայց այլ բան է, երբ որ իսկապես Շուշին ազատագրած մարդկանց գնահատականն ես դա լսում, երկու պետություններում պետականություն կառուցած մարդկանց գնահատականներ ես լսում, դու հասկանում ես թե պոպուլիզմի կատաստրոֆիկ աստիճանը ինչպիսի ավիրացություններ կարող է իրականացնել իր ճանապարհին Հիմա այսինքն այդ նոյեմբերի 9-ն էլ անցած, այդ հունվարի 11-ն էլ անցած, այդ փետրվարի 9-ն էլ անցած եւ այլն չի կարող լինել հավասար դաշտ ընդդիմադիր եւ իշխանական թիմերի միջև չկա այդ հավասարության դաշտը որևէ հավակնություն այդպիսի հավասարության Թավշյա Շարիկովների, Դավաճան Շարիկովների, Հողատու Շարիկովների, Կապիտուլյան Շարիկովների խավը ամբողջովին մսխել է Նրանք այդ շանսը չունեն Եվ մենք պետք է դա շատ ուղղակիորեն հասկանանք, որ կապիտուլյանտը կապիտուլյացիայի երկիրը տարած արհեստականորեն այդ նպատակով իսկ թե պատերազմի երկրի գլխին բերած եւ թե այդ պատերազմի ընթացքը այդ ձևով տարած եւ թե պատերազմի արդյունքները հանձին հայտարարությունների պայմանավորվածությունների ինքան հետաքրքիր է, այսինքն ապրիլյանից հետո էլ են 3 պայմանավորվածություններ ձեռք բերվել Ժնևի, Սանկտ Պետերբուրգի եւ Վիեննայի 3 պայմանավորվածություններ, որոնք մեզ իսկապես տալիս են հնարավորություն անվտանգային հոց համակարգ ստեղծելու եւ դե ֆակտո սահմանի ճանաչմամբ որի տրամաբանական շարունակությունը Ալիևի կողմից Արցախի անկախության ճանաչումներ, Արցախի որպես անկախ հանրապետության ճանաչումներ եւ հիմա նրանք այսպես ճիշտ այդ մեր հաղթանակը շուռ տվեցին պարտության եւ դրա արդյունքները շուռ տվեցին 3 այսպիսի հայտարարությունների, որ նրանք ստորագրել են եւ այդ հայտարարություններից բխող ինչ-ինչ աշխատանքային խմբերի մակարդակով իրենք հանդիպում են առանց հայ ժողովրդին տեղեկացնելու, առանց մեզ հետ խորհրդակցելու եւ այլն, այսինքն իրենք մեր գլխին սարքում են պարտությունը Իրենք հավասարապես ռինգ մեր հետ չեն բարձրացել, իրենք ազնիվ պայքարի չեն գնացել, ոչ Նիկոլն ազնիվ քաղաքական պայքարի գնացել մեզ հետ, ոչ էլ Ալիևը ազնիվ ռազմական գործողությունների լեզվով դուրս եկել կռվի դաշտ մեզ հետ։ Ալիև եւ Նիկոլ եւ Էրդողան դրանք այն հակառակորդ կողմն են, որոնց դեմ հանդիման կանգնած է այսօր Հայաստանի եւ Արցախի եւ Սփյուռքի ողջ հայությունը։ Նրանք մենք չենք Կապիտուլյանտները մենք չենք, նրանք համարում են Հայաստանի կապիտուլյացիան իրենց հաղթանակը։ Հայը չի կարող Արցախի կորուստը, Սյունիքի կորուստը եւ դրանից բխող նաեւ հաջորդիվ կլինի Հայաստանի կորուստը ընդունել որպես հաղթական ինչ մի էջ պատմության մեջ, իբրև թե իրենք կարողացան ինչ որ հանգուցալուծում տալ երկար ժամանակ, իբրև թե լրված այս հակամարտությանը Աշխարհում կան շատ այդպիսի հակամարտություններ, որոնք շատ ավելի երկար տասնամյակներ են տևում, մինչև հիմա հանգուցալուծված չեն, եւ չկան այդ երկրներում, օրինակ Կիպրոսում եւ Հունաստանում, չեն եփվում արագընթաց ձևով բոլոր երկրի դարպասները անվտանգության համակարգերը Թուրքիայի արչեւ բացելով եւ պարկելով, ընդ որում դա լինելով Եվրոմիության եւ ՆԱՏՕ-ի անդամ երկրներ Շատ արագ բերեն հարցը լուծեն եւ չեք տեսնի քաղաքական կուսակցություն, անտիմադիր թե իշխանական, որը ինչ որ նախընտրական արշավում կամ իր քաղաքական գործունեության մեջ խոստանա այդ հրաշքները, խոստանա այդ կախարդական փայտիկը, ես շատ արագ այս հակամարտությունը կլուծեմ, ես շատ արագ ձեզ ինչի կանեմ, ձեզ շատ արագ, որովհետեւ հասարակությունը շատ լավ գիտի ինչ է թուրքը։
եւ որևէ պատրանքներ չունի։ Մեզ այս պատրանքները շատ այսպես բրիտանա-եվրոպական փաթեթավորմամբ վաճառեցին, սորոսական գումարներով, բավականին փոքր գումարներով, եթե համեմատում ենք, որ Պաղեստինին 50 միլիարդ դոլար են առաջարկել, իսկ Արցախի դեպքում 5 միլիարդ, դուք հասկանում եք, ինչքան ձիշովկա են նաև սրանք, էլի։ Մի հատ խորացեք ինչ ձիշովկաներ են սրանք։ Ու իրենց այդ ձիշովկայության պատճառով մեզ հետ ողջ աշխարհը խոսում է, ոնց որ իզգոյների հետ։ Մենք չկանք, մենք իշխանություն էլ չկա երկրում, մենք ոչ մտեղ չկանք, ոչ մեկ մեզ չի հարգում, ոչ մեկ մեզ չի լսում, ոչ ոք մեր իրավունքների ոտնահարումը, մեր դեմ կատարված այս ցեղասպանությունը, այս կոտորածը չի դատապարտում, մեր անունից ոչ մեկ ելույթ չի ունենում, հանդես չի գալիս եւ այլն եւ այլն, այդ բոլորը ցույց է տալիս, որ մեր երկրում իշխում է թուրքական խունտան, այնպես որ երբ որ ինձ գրում են, ու շատ հաճախ գրում են, ասում են, ես 25 կգնամ, բայց ինձ թողես ընդդիմությունը, ցույց տա ինչ որ մի ծրագիր ու չգիտեմ ինչ, հարգելիներս, մենք գտնվում ենք թուրքական խունտայի իշխանության օրոք, պատերազմի ոչ միայն վտանգի տակ, այլ պատերազմի մեջ։ Ոնց ասեմ, երկրաշարժի ժամանակ ոնց որ ասես բա թատրոն չեն գնալու, ամեն ինչ քանդվում է, թատրոնները քանդվում են, օպերայի շենքը փլվում է, չգիտեմ ինչ, խտիպաքսիլո, հերոտնից տեղից ուրիշ ազգերի օպերաները, ուրիշ ազգի քարտեզների վրա եմ ներկայացնում, ասում մեկը կարծես ասում է ոնց, հիմա ասես որ թատրոնը փլվեց, թատրոն չեն գնալու, ինչ նախընտրական, ինչ արտահերտ, ինչի մասին է խոսքը, եթե մենք այսօր ունենք ամենաառաջնային գործառույթ, որն է այնպիսի քաղաքական ուժի իշխանությունում գտնվելը, որը անմիջապես պետք է դադարեցնի այս պարտության գործընթացը, այս հարկադրված, մեր գլխին սարքած պարտության գործընթացը։ Մեզ չեք ուզում լսել, մենք Պուտինի պրոյեկտն ենք կամ չգիտեմ ինչ եք, դուք շատ եք սիրում Էրդողանին եւ Ալիևին սիրել, դուք շատ եք սիրում թուրքերին։ Լսեք ձեր սիրած թուրքերին, ոչ թե Թուրքիայի հետ առևտուրը, որովհետև Թուրքիայի հետ առևտուրը եթե մենակ սիրեք, այդ ձեզ չի փրկելու, դուք աշխատեք լսեք այդ ձեր սիրած թուրքի ղեկավարին։ Որովհետև նա ասում է, այդ Ալիևը ասում է, որ ոչ ոք թող Հայաստանում, ոչ մի քաղաքական ուժ չմտածի ռևանշի մասին, այդ ինչ հալի ենք ընկել նախ, որ ինչ որ թուրքի լամուկ, քրդի լամուկ, անասուն, անտեր հայվան շուն, մեզ հաթաթատա, երկրորդն է, ինչի է ռևանշից խոսում, ինչի է վախենում այդ եթիմը ռևանշից, որովհետև ինքը ռինգ բարձրացել է, առանց կանոնները հարգելու, ինքը ստիպել է, որ լինեն արտահերտ մրցումներ, հա, պատերազմ անպայման լինի, պատերազմի սցենարը ինքը առել է Նիկոլից, այսինքն փող է տվել Նիկոլին, ասել է դու կնիկդ, Արցախի հարավի այս հատվածները, Հադրութը, Շուշին, այս արոտավայրերը, այս գյուղատնտեսական կարևորության հողերը, ոսկու հանքերը, այս գործարանները, քաղաքները, գյուղերը, որ կառուցվել են, այս բոլորը մեզ է տալու։ Նա էլ ասել է այո։ Այսինքն վաճառվել է պատերազմը, մինչ պատերազմի սկսելը վաճառվել է։ Ու ինքը տենց առել է, կարելի ասել դատավորներին, չէ, հեռատուն ու հողատուն այդ խաղի դատավորներն էին։ Իրանք են ոտքի տակ ընկնում, իրանք չեն թողել, որ նախագահները եւ գեներալները խառնվեն, անենեն ինչ որ բխում է մեր հայրենիքի շահերից։ Իրենք են ասել, դե թող 5000 հոգի էլ թող գնա մեռնի, ինչ անենք։ Չեն ուզում է թող գնան մեռնեն։ Չեք ուզում Ալիևին, կեկել ու կոկոլ, գնացեք մեռեք, ձեր երեխեքի հետ միասին, ուրիշ երեխու սպանելը օքեյ է, ձեր երեխեքի մասին չի կարելի տենց բաներ խոսալ, բասում եք աննախադեպ հավասար ու թափանցիկ ու ազատ եք, ձեր իմ քայլականները ավելի թանկ են, քան այդ 5000 տղաները, որ զոհվել են, հանուն ոչնչի, ես կասեի հանուն ոչնչության, դուք եք այդ ոչնչությունը, որովհետև իրական հավասար պատերազմում նա չի կարողանալու հաղթի, նույնիսկ եթե վարձկաններով և թուրքերով գա, նա չի կարողանալու հաղթի, ինչպես որ չի կարողանում հաղթի ձեր սրտի Էրդողանը, ոչ Հունաստանին և ոչ էլ Կիպրոսին,
Որև որ Հունաստանում կազմակերպվում է կառավարական առաջին թիվ 1 վարչապետի մակարդակով համընդհանուր ժողով Աթենքում, որը կոչվում է ընկերության համաժողով, եւ այնտեղ ներկա են գտնվում Իրաքի առաջնորդներ, Էմիրատների, Եգիպտոսի, Ֆրանսիայից ներկայացուցիչներ, որովհետև իրենք կազմում են հակաթուրքական բլոկ, ինչ որ մեկը խուճուճ անասուն, ասում է Միցոտակիսին կամ իր կնոջը, որ դուք խաղաղասեր չեք, իդ Մարինե Աբգարյանը կարող է Միցոտակիսը բան չի, ետիմի վաստական ասուն, թուլի հայվաններ, այդ 5000 տղու գլուխը, այդ ձեր յոժով, այդ ձեր լալայով մնացականյանը, ձեր Նարինե Աբգարյան, ձեր ետիմներով եք արել, Հասմիկ Պապյանով, սաղ ետիմ եք, Ով որ ամսի 20-ին չի լինելու հանրահավաքին, դուք մտավորականներ եք այսպես ռայով, ժոստկի ռապա ռուսկմու, որտեղից որ հացդ ու ջուրդ է ստանում, ետիմի շուն, Հայաստան անունը հոլովելով, Էմիրատներին ոչ ոք չի ասում, դու խաղաղասեր չես Թուրքի հանդեպ, Հունաստանին ոչ ոք չի ասում, դու խաղաղասեր չես Թուրքի հանդեպ, Եգիպտոսին ոչ ոք չի ասում, դու խաղաղասեր չես Թուրքի հանդեպ, Բահրեյնին ոչ մեկ չի ասում, դու խաղաղասեր չես Թուրքի հանդեպ, երբ որ իրենք Թուրքին ասում են, հələ մի հատ էս նավերը ստեից քաշում ես մի հատ արագ, հələ մի հատ էս փախստական էս բաները, իմիգրանտները իբր թե իգիլականներին պաչկեկով հանում ես մի հատ ստեղից, հələ մի հատ ռադդ քաշում ես ստեղից, հələ մի հատ էս է քեզ էմբարգո, էս էլ քեզ սանկցիա Այդ ինչ մի 2018-ին հրապարակ էիք փակել, որի պրտե Սերժ Սարգսյան ու Ռոբերտ Քոչարյանը ակազվիցա, Թուրքի հետ խոսալուց այդքան էլ խաղաղասեր չէին, դրա համար Արցախի հարցը ձեր ասած արագի մեջ չի լուծվում, որտեղ իրանք ուզում են ձգձգեն, որովհետև այդ ձևով իրանք մնում են իշխանության, ու դուք ետին չեք, թող Նարինե Աբգարյանը գա եւ լինի իշխանության Արցախում, արի Արցախում ապրի ջանիկ Ինչի եք վեր են գած ձեր տեղեր են Աննասու Սերժ Թանկյանինը կխպես վրետ, որ ստատուսներ ա գրում, որ վաու, Բայդենը Էրդողանին ասեց, ես քեզ ցույց կտամ կույս կինոմադ եւ այլն, հեսա ցեղասպանությունը ճանաչելու է, ու թող Էրդողանը մեզ փոխհատուցի գումար վճարի, Կարող ես գումարը չեմ ուզում, ետիվես հողն եմ ուզում, արա հողն է իմը, գումարը թող եվրեները գերմանացիքից ուզեմ, բայց իրանք էլ են հող ուզում, չէ, մենակ Աննասունը չէ կարա հող չուզի, բա որտեղից այդ արոտավայրում գնալու խոտ ուտելու, այ խոտակ էր ետիվներ, այդ ձեր սաղ այդ պոպուլիստական այդ որ տենց վիդեոներ, լայվեր այդ եսի միջև սաղ թարգվելու է, ու չեք կարողանալու ինքնառեկլամ անեք, չեք կարողանալու ձեր ետիմ անիմաստ գրքերը, ձեր անիմաստ այդ Աննասուն ինչ է, վարտիկը գլխին քաշած ինչ որ եսի մինչեր, միանեմ ինքը տենց բան է, էլի, կոմեդիայից էպատաժնի հասկացող ետիմը, Ուզում եք 15 հատ վարտիկ քաշեք ձեր գլուխներին, ուզում եք չգիտեմ ինչ գրողուսև ջանդամ ուզում եք արեք, հայրենիքի սահմանների եւ Արցախի եւ Արևմտյան Հայաստանի եւ ցեղասպանության ճանաչման եւ պահանջատիրության խնդիրները ձեր բերանի ծամոն մի սարքեք, потому что вы тупые, հասկանում եք, դուք դեբիլ եք, դուք չեք հասկանում այդ ինչը։ Դուք չեք տիրապետում այդ կարևորագույն խնդիրների մատչաստին, դուք չեք տիրապետ, դուք Աննասուն եք, արա։ Որպեսի upgrade ըլնեք Աննասունի մակարդակից մտավորականներով դառնաք, դուք առնվազն պետք է ուսումնասիրեք այդ ամբողջ բանակցային գործընթացը, հասկանաք հայկական հարցի պատմությունը, իր ամբողջ մանրամասներով։ Դուք ձեր Աննասուն թատրոններում, որ ետիմություն եք անում, կարող գալիս են պոլիտիկները ու չգիտեմ իրավաբանները, եսի մինչերը ձեզ ասում եմ մի հատ հրելի մի հատ ինչի հետ բեմից էսա ես կբարձրեմ թատրոն ցույց կտամ, չէ, լալա մնացականյան խոսքի օրինակ, որ ամսի 21-ին եկեք թատրոն միասին ծիծաղենք եւ բան, ինչի վրա ես խնդում։ Ինչների վրա եք խնդում, արա։ Ձեր կապիկությունը, ձեր բեմերը արեք, արա, ում են դուր գալի թողա փոխտը նայի։ Բայց Արցախը սակարկել է հայկական հարցը, ցեղասպանության պահանջատիրություն արևմտյան հարցը, ձեր թատրոնը չի արա, որ տոմսը ծախեք Ալիևներին։ Ինչ մի դերասան Աննասուն ընկել է Գյումրիում, ինչ որտես Նիկոլա, Գյումրեցիներ դուք թասիկ չունեք, հանեք այդ Աննասուններին լարեկտեից։ Այո, մենք հաղթել ենք, բայց դերասան կապիկ Աննասուն ես, հայկական հարցին չես տիրապետում, չես հասկանում։ Ու դա կոչվում է պոպուլիզմ։ Պոպուլիզմ նշանակում է, որ ամեն մի ետիմ անասուն առանց խնդրի առարկային տիրապետելու, սենց վդրուկ ատկուդը նիվազիմի, սենց հանկարծս դուս անգնում մեյդան,
ու սկսում է այտենց ինքն իրան ռեկլամ անել, որտեվ իրանց պետք է իրանց իմիջը ծախեն, իրանց իմիջը չգիտեմ ինչ անեն, սաղուր է դա։ Ամեն ապուշի լսում ես ու իրանք այնքան բան են էլ իրանց գագաթնակետ իրեն ապուշության որ մենք քաղաքական գործիչներին, ազատագրածներին, Արցախը, գեներալներին ոչ մեկի չպետք է լսենք։ Մենք պետք է լսենք մտավորականներին լսենք, որովհետև իր հորեղբոր տղայի, չգիտեմ ինչ է, երբ որ ապրիլյանում եղել պատերազմի դաշտում, они вот так лопатками, они лопатами, они бились лопатами, որ ասում ես մարտական լապատկի ծանոթացնում եմ վեպը մարտական լապատկի մասին, ես եթի Էտա պոպուլիզմը, հորողբորս տղեն լապատկով կռիվ արել ապրիլյանին, դա նշանակում է, որ ես բանակ չունեմ Սերժ Սարգսյանը բանակին ոչի բան չի արել, այս ինչը զենց է, ինչը նենց է, ինքը ոչ բանակից է տեղյակ, ոչ պատերազմական գործողություններից, ոչ մտածում է ինչու է Ադրբեջանը հարձակվում Հայաստանի վրա, ինչու է Թուրքիան այսպիսի քաղաքական, իրենց պետք չի այդ ոչ մի բանը։ Իրանց պետք է դուրս գա ու իրան նման տենց ժեխին, որը տենց թատրոններում դերասանությամբ չի զբաղվում, վարչություններին ու վալոդներին հավաքի, ասի, այո, они, представляете, они бились лопатами, там не было оружия, ես դից բան եմ ասում, որ եղբորս տղան ինտեղ ծառայելա, իմ հորեղբոր տղեն էլ անդե ծառայելա եթիմ, սաղ առաջնագիծը դրես սարքելա, ձերի ապի պես սաղ գիտի, շատ տարբեր հորեղբոր տղայք ունենք, չէ? Ու հորեղբոր տղու մակարդակով չի, չէ քաղաքականությունը որոշվում։ Այլ դու անասուն գրքեր ես գրում, դու գնա քո անասուն գրքերը գրի։ Իսկ մենք եթե ուզում ենք զբաղվենք գեոքաղաքականությամբ, մենք գնում ենք զբաղվենք գեոքաղաքականությամբ։ Դրա համար մենք գնում սովորում ենք։ Դրա համար մենք գնում աշխատում ենք։ Մենք ապրում ենք հազար ձևի երկրներում, հազար մշակույթների ենք ծանոթանում, մինչև որ կարողանանք ինչ-որ բանի կպնենք։ Ինչով է դա տարբերվում բժշկի մասնագիտությունից, որը մինչև դու կգնաս պարկես, ասենք դու քո կույրայիկը եթե շատ էսպես, շատ քուրանա, դու կգնաս կպարկես Նիկոլի, ասենք, տակ չէ, Նիկոլի ասեղի տակ, եթե մտածում ես, որ Նիկոլը շատ լավ է, ինքը ազնիվ մարդ է, իրանից վատ բան չի կարելի սպասել, ինքը շատ լավ է ու կարա ամեն ինչ անի, դե թող քո կույրաղիքն էլ տենց աչքերը բացի կույրաղիքի տենց ու դու սաղ մնաս։ Ինչ է ձեզ թվում, որ պետականություն կառուցելը դա տենց ամեն եթիմային սենց բան է։ Ես սիրուն բառեր չունեմ իրանց մասին, խնդրում եմ, ինձ ինչ չասեք, ես կյանքում սենց չեմ խոսում։ Բայց իրանք իսկապես ոնց ասենց չեն հասկանում այն կատաստրոֆայի ծավալը, այն կատաստրոֆան ինչը որ իրանք բերել են, իրանց թվում է, որ այդ 5000 տղայի գլուխը, այդ 10000 հաշմանդամ տղաների, այդ Արցախի կորած 75%-ը, սպառնալիք տակ գտնվող Սյունիքը, Զանգեզուրը, Մեղրին եւ այլն, Նիկոլն է արել մենակ։ Մենակ Նիկոլը մենակ։ Բա դուք ինչ եք անում։ Դուք իրար այդ համապատասխան տիղերն եք, դուք յուժը լալան մնացականյան բան, խայկոն խատկապես, ինչի հրապարակում չեք հանուն հայրենիքի, մարշուտքի 150 դրամի համար գալիս եք Մոսկվաներից ցույց անելու Երևանում ընդդեմ բռնապետության։ Այդ ինչ թիմից պետք է բաղկացած լինի մեր ներկայիս հաջորդ եկող քաղաքական իշխանությունը, որի հիմնական առաջնային խնդիրը Թուրքի պրոգրեսը, Թուրքի առաջխաղացումը կանխելն է։ Էտով է անելու, արտահերտի եք գնալու, որովհետև դուք արտահերտի ռեսուրս ունեք, Նարինա Աբգարյանն է վճարելու այդ արտահերտի փողերը, որ երկրում չկա տնտեսություն, երկրում չկա առողջապահություն, երկրում չկա կրթություն, սաղ քանդել է, սաղ կազմաքանդում է բանակը եւ այլն, Նարինա ջան, թե դու գալու ես, դու արդեն թուրքերի իշխելուց կլինեն Հայաստանում, արդեն որ գնաս ամենտեղ մուղամ ալինելու, նարգիլե ալինելու, դες կնստես, նարգիլե կքաշես մուղամը կլիսես, ու խոճուճի հետ կասես ինչ կայֆ էր, չէ՞ որ սենց սաղ ծախեցինք թուրքերին։ Յոշնա տես մի հատ նորից վարտիկը կքաշի գլխի կգնա Թուրքի մեյդան կամ Թուրքի մեջլիս, տենա քանի րոպե Իրան ընդեղ ծիրպեց կանեն, որ ինքը տենց բռնապետության, քանի ինքը բռնապետության դեմ են պայքարում, դրա համար ինքը պետքա վարտիկը քաշի իր գլխին, օրինակ ծառայի ապագա սերունդների համար։ Մենք որ ունեցել ենք Ֆրունզիկ Մկրտչյան, մենք որ ունեցել ենք Խորեն Աբրահամյան, Կարպ Խաչվանքյան, լավ ինքը տենց կոմեդիայի ռահվիրայ չէ, Իրան ներկայացնում է Կարպ Խաչվանքյան։ Ինքը տենց վարտիկով է ներկա, վարտիկը եթե քաշում ես գլխիդ, բալիկ ջան, դառնում ես մեծ կոմեդիան դերասան։ Հա, իրանք տենց, իր այդ վսկիչկեքը, տենց հիմա իրանք ինչ որ տենց, էլի քաղաքական հայտարարություններ բան, ես ուզում բացատրեմ ժողովրդին ինչ բան է պոպուլիզմը։
Իրանց մոտ դա խայբ բռնել է, այս պահին, այս ձևով, եթե իրանք արտահայտվեն Երևան հրապարակներում բան, վդրուկ իրանց վրա ուշադրություն դարձնող կա։ Ինչ որ գրքեր են ծախում, ինչ որ չգիտեմ ինչ էր, թողելի ծախեն, ախպեր ջան, թող ուզում ասում եմ 15-ը վարտիկ թոքաշի գլխին ման գա ամեն օր Երևանի փողոցներում։ Բայց այդ երևույթը ինքը չներկայացնի որպես քաղաքագիտության վերջին ճիչ, որը իրավունք ունի Արցախյան հակամարտության լուծման վերաբերյալ ինչ որ կարծիքներ փոխանցել։ Շատ շատերը հիմա Սերժ Սարգսյանի հարցազրույցի ժամանակ գրում էին, ասում են ինչու այն ժամանակ այս ամեն ինչը չէր բացատրում, չգիտեմ ինչ։ Ժողովուրդ դուք պատկերացնում եք, ասենք Պուտինը ամեն օր մտնի լայվ կամ երկրորդ օրը ու սկսի բացատրել, թե Կուրիլյան կղզիների վերաբերյալ իրենք ինչպիսի բանակցություններ են վարում Ճապոնիայի հետ, Լավրովն էլ հետո երկրորդի այդ լայվը եւ սկսի ներկայացնել ամբողջական Կուրիլյան կղզիների շուրջ ողջ բանակցային process-ը։ Ախ թող Նարինե Աբգարյանը թող սիրուն պատմի, որտեղ ինքը Ռուսաստանի նաեւ քաղաքացի է։ Թող ինքը պատմի Ինչու Ռուսաստանում ինքը չի պահանջում, որ վերջապես այս ճապոնացիները չուզե Կուրիլները խանձնեք բրցնենք, այս հակամարտությամբ չի կարելի այլևս ապրել, կամ Կալինինգրադի կողմից խայտ է ներկայացնում Արևելյան Եվրոպան, ՆԱՏՕ-ն էսպես ընդարձակվում է, ճիշտ չի վարվում էսպես ռուսական իշխանությունը։ Там парни совсем юные стоят с лопатами и только. Եթե գան ու խարցակվեն Ինչով են կրվելու այդ տղաները բանա, Крым вообще Крым просрали, давай, Нарина Абгарյան։ Այս եթիմության երևույթը, հայ պոպուլիստը, ինքը ոնց ասեմ, իրանց աչքի գերանը թողած, գալի կպնում է մեր Արցախին։ Արցախը էս չի, Արցախը ինչ է, Լալա Մնացականյանի համար։ Շուշին բոմժանոց էր, դու ես բոմժը, այնքան բոմժալի ես, որ փետրվարի 21-ի թատրոնում հետ կոմեդիա ես կազմակերպել, ահա։ Ազգը 5000 տղա է բան արել թաղել, հələ նոր, այդ սուտ թիվն է։ Շիրիմները հələ շիրիմների վրա հələ քարը չի քաշվել։ Այս դու թատրոն ես անում, այ բոմժը դու ես։ Դրա համար քո համար ամեն ինչ բոմժանոց է։ Դու ինչ էլ գնաս, քեզ աթենք է բերեմ, դու ստեղ աթենքում բոմժերի բանը վալնայի վրա ես աշխատելու, այդ ես քեզ քաշելու։ Տվել են սաղ քանդել են, հիմա հետ են քաշվել։ Հիմա այդ տիպը իրանք դուս չեն գալի, մենակ իրանք չէ, դե իրանք ամեն մեկի տակ սստաս պաշկա ժեղ կա, չէ, այդ ժեխանոցի Նարինե Աբգարյանը так им продвинутый русскохоз, русский школы скончался, продвинутый բանին խայուխիներն են, այո, նույնիսկ որ եթե Հայաստանում են ապրում, իրանք խայուխիներ են, Նարինե Աբգարյանը եթե ասում է, որ ընդդիմությանը չի կարելի միանալ, ուրեմն իրանք չմիանան, բայց հետո իրանք պահանջում են, ասում են ինչ Քոչարյան ու Սերժը ոչ մի բան չեն անում, չջոգի, դու ուրեմն նստել ես տունդ, որովհետև ինչ որ գլխին վարտիկ քաշած կենթանի, մի հատ բոմժուի թատրոն անող, ու մի հատ էլ աննասուն գրքեր գրող անկապ կերպար Մոսկվայից, որ քո կյանքի կոմիրն է, քեզ ասում է, որ տիպը ինքը ընդդիմությանի ինչ պրետենզիաներ ունի, բան, ու ինքը չի կարող տոչիսնի ներկայացնի այդ պրետենզիաները։ Որտեղ ինքը օրինակ շատ կուզինյար, իրան այնքան խարգին, ոնց որ Խասմիկ Պապյանը, ու ինքը դառնացին Խասմիկ Պապյանը լինի մշակույթի նախարար, իսկ ինքը լինի մշակույթի փոխնախարարուհի, անպայման փոխնախարարուհի, ու տենց իրանք տենց կամ խակարակը, տենց մեկ ինքը փոխնախարարուհի, մյուսը նախարարուհի, հետո է մյուսը այդպես շատ լավ է, այդպես նշանակում է, որ վերջապես այս բոգом забытая страна վերջապես սկսել է սենց ացենի վճանել իր իսկական խանճարներին, մտավորականներին, իսկապես չի կարելի էսպես բան։ Իրանք սենց կտցրած մի հատ մասա է, որը այն որ սենց перестроечной էպոխայի հլասность права человека, բան իրանք երբեք չեն ապրել այդպիսի հասարակությունում, չէ՞։ Իրանք աղերս չունեն այդ հասարակության խնդիրներին, բաներին, այտենց բան չեն մասնակցել, այտենց։ Իրանց գործեն բան են, սովետական դիսիդենտուրանն է, այն բանը Ալեքսեևիչի պես, դուրս գալ ու թքել սեփական հայրենիքի ճակատին, սեփական հայրենիքի, ասել այո, մարդու իրավունքների, համաշխարհային մարդու իրավունքների համար պետք է անպայման զոհաբերել սեփական երկիրը, հանուն թուրքերի, հանուն չգիտեմ ինչերի։ Ու այդ մեր լավի համար, միշտ մեր լավի համար։
որովհետև մեր լավը պետք է ընդունելի լինի Թուրքի լավի եւ Ադրբեջանցու լավի հետ։ Այդ ժամանակ այդ love plus love plus love equals so much love։ Այդ ժամանակ սաղս կապրենք շտ խաղասեր եւ ոչ թե միլիտարիստ եւ բան ագրեսիվ պատրիարքալ այդ արցախցի ղեկավարների եւ գեներալների եւ նախագահների օրոք, այլ իրապես love, այդ ին որ փետրվարի 14-ին ալինում բան արևմուտքում, потому что արևմուտք это մարդու իրավունքների զնդամբա, մի քիչ այդպես ոնց որ Վալենտինից մի հատ փուճուրիկ սրտիկ, այդպես է մի հատ այդպես իրենց մարդու իրավունքներից մի հատ փուճուրիկ սրտիկ, այսինքն վերջի այսինքն կպնի Հայաստանի դոշին, որ իրանք մտավորականներով այդպես նայեն ասեմ, ոյ վերջապես какая демократизированная հայկական դոշ, այս ձևով էլի իրանք այտենց ու լրվում է ժողովուրդը, լրվում են տներում, հանրավակի չեն գրում, որովհետև Նարինա Աբգարյանը ասել է, որ Արփինե Խովանեսյանը սեշ չինենց հետ էլ ոտ ես գցում եթիմ դիարի միասը դուր իրավագիտությունը ուրախ մեր վերնքի քո Ռուսկաստանը ցավը տանեմ ինչ գործ ունես դու դաշա Ռուսաստանը չես հասկանում Ռուսաստան հասկացող մարդ չի կարա Հայաստանի ասել այնց եթիմություններ հաճա այդ նշանակում դու ինչ որ ոնց ասեմ քեզ էս թուրքական լոբինգի հոտ մոտ է գալի ու այս թուրքական լոբինգին տակ մնացածները իրենք ինչ պրետենզիա ունեն Մենք չունենք այն անդիմությունը, որին դուք ուզում եք ներկայացնեք, տիպը ոնց մեկ ուզում է Նիկոլին հանեցել, ապա Նիկոլը գիտես ով է, վերը։ Կեկելի կաբլուկի տակ կեղտնա։ Այդ ով պատի անդիմությունից է ձյաձերից, բայց կրանը կեկելի կրունգի տակի են բանից, ռեյդերսկի զախվատով ձերկ բերված լաբուտինի տակերի սաղկյան չի տեսե, չես լաբուտին ոտնը չի կարում դրա մեջ մտնի, չի կարա քայլինս, երկրե չափորին ճիշտ չի կառուցված բան, սս տակից սս մի հատ կոկոլին հանի հեռացնի բան սենց, վաչում վաբշե, այդ շումն են, այդ մոտում եթիմներն են դրանք, կապիտուլյանց դավաճանի Եվ հայամետ գործիչների միջևով որ տարբերություն չի տեսնում, դուք իսկապես պետության եւ պատմության արժանի չեք, որովհետեւ տանը նստելով դուք երկրի դուրը բացում եք Թուրքի արչեւ, դուք ձեր տան դուրը, ձեր ննջարանի դուրը, ոնց որ սիրում ասի դիստրիկտի վարչապետը, բացում եք Թուրքի արչեւ։ Դա նշանակում է մեր բնաջնջում։ Եվ դուք չեք կարա մեղադրեք Դուք չեք կարա ասեք անդիմությունը սենց, անդիմությունը նենց, այն ինչը նենց, այդ ես ասում եմ անդիմությունը սենց նենց, իրանց այդ սաղ բաժանարար գծերը եւ այլն, ես կրկնում եմ, ինձ համար պայքարի Ռուբիկոնը հավասարի միջև անդիմություն իշխանություն հատկապես հատվել է, ազգային ժողովի բռնագրավումն է չասեմ, վարչապետի հաթոռի բռնագրավումը չասեմ, որ ինքը իրավունք չուներ ասել, կամ ես կլինեմ վարչապետ, կամ ուրիշ ոչ մեկ չի լինի, այդպես ոչ մեկ իրավունք չունի, բայց anyway, հիպնոսի տակ է կայֆի դոզեն խփել էր, հաշիշը հասել էր, չգիտեմ, պիլեսոսի բաժանած ամենալավ բանի, տենց չգիտեմ, կանեփի մակարդակը ձեր ուղեղի բջիջները կերել էր եւ այլն, բայց այն որ դատարանի մուտք ու ելք փակել բան է, այդտեղից ենքում հավասար գծեր չկան, այդ օրվանից պետք է ողջ ընդդիմությունը գար մեկ կոնսենսուսի։ Ու անընդհատ այդ էի բացատրում ոչ միայն ես ցանկացած մասնագետ, սահմանադրագետ, քաղաքագետ ներկայացնում էր, բացատրում էր, ասում էր, եթե սահմանադրական դատարանի հանդեպ մենք թույլ ենք տալիս նման ոտնձգություն, ապայս ոտնձգությունից զերծ չեն մնալու ուժային գերատեսչությունները, ԱԱԾ-ն, Պաշտպանության նախարարությունը, մեր աչքի առջև Սարասնյակ անասուն զոմբո մասան հավաքում էր ինչ-որ ֆորումներ Երևանում Լարիսկայի գլխավորությամբ եւ քննարկում էր թե ինչ պետք է արվի մեր ԱԱԾ-ի հետ, մեր Պաշտպանության նախարարության հետ այդ ժամանակ, եթե լինեին հայ մտավորականներ, նրանք ովքեր ցանկանում են, որ իրենց դիմենք եւ իրենց հարգենք որպես մտավորականներ իր տարով, արդեն այն ժամանակ իրենք պետք է ընդվզեին, իրենք պետք է ներկայացնեն, որ կան այդպիսի կարմիր գծեր, որոնք հատելուց հետո գալիս է պատերազմը։ Իսկ այն, որ Արցախյան բանակցությունները մեր մեջքի հետևում տարատեսակ տարօրինակ հայտարարություններով իբրև թե Ղարաբաղի ադրբեջանական համայնք եզրույթը շրջանառության մեջ գցելով կամ Ղարաբաղի ընտրված ներկայացուցիչ, հա, որ այսինքն դա կարող է լինել նաև ադրբեջանական կողմում նման գործիչ, այսինքն Արցախի նախագահը, Արցախի ազգային ժողովը, Արցախի դատական համակարգը
չի կարող դիտարկվել արդեն որպես դե ֆակտո պետություն, այլ միայն ինչ որտեղ շրջանային կազմավորում, որովհետև դրան հավասարազոր իրավաբանական ուժ ունեցող ինստիտուտ է ստեղծվում, օրինակ այդ նույն Ադրբեջանի մեջլիսում։ Մենք ականատես եղանք, ինչպես ինչ որ մի եթիմի բերեցին մեջլիս մտցրեցին Ադրբեջանում, անունն էլ դրեցին, հա, ինքն էլ ասեց, որ ցակումով էլ Շուշիից է ինքը, անունն էլ դրեցին Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչ։ Այս ամեն ինչը պարտավորեցնում է ցանկացած մտավորականության ցանկացած երկրի հասկանալու, որ երբ որ այս ներքաղաքական զեղումները գումարած արտաքին քաղաքական ոլորտում կարևորագույն բանակցային գործընթացները Արցախյան հակամարտության խնդրի լուծման դեպքում, երբ որ զուգորդում ես իրար հետ, դու տեսնում ես, որ գալիս է պատերազմ, դու տեսնում ես, որ դրա տրամաբանական ելքը նման գործոնների կարող է լինել միայն պատերազմը։ Ինչի դեպքում Ցեղասպանությունից հետո մազապուրդ եղած, երկրորդ համաշխարհայինից հետո մազապուրդ եղած, ԽՍՀՄ-ի անկումից հետո մազապուրդ եղած, շրջափակված սահմանների պայմաններում ապրող ցանկացած ազգի գերխնդիր, որը պետք է լինի ժողովրդագրական ուժը վերականգնելը, դա պետք է ցանկացած հայ մտավորականի ուղակի ոնց ասեմ, ուղն ու ծուծի ամբողջ էությունը լինի։ Ինքը դրանով պետք է ապրի։ Ինքը դրանով պետք է շնչի, ինքը պետք է ամբողջ ազգը այնպես սիրի, այնպես հասկանա այդ վտանգները, ինքը բնազդով պետք է զգա, ինքը ողնուղեղով պետք է զգա, գիշերները չքնի, արթնանա ու ստիպի հանդիպելով բոլոր ընդդիմադիր ուժերի հետ հանդիպել, խոսել, մինչև իսկապես ստեղծի այդ կոնսենսուսը, անի այնպես, որ այդ պատերազմը չլինի, որ այդ պատերազմը չգա։ Եվ եթե եկել է, ուրեմն պետք է դա կռվենք արժանապատվորեն եւ չլռի պատերազմի ժամանակ եւ մեծագույն կասկածանքով վերաբերի այն գործընթացին, երբ որ պատերազմի ժամանակ փակում են քո բերանը, իսկ թուրքը մտնում է հայկական շրջաններ, ոչնչացնում են քո հոբ համակարգը եւ թուրքի բայրակտարը սկսում է ոչնչացնել քո լավագույն երիտասարդներին, իսկ դու մտավորական ռտարով ոչ թե պետք է լինես, որպեսի նման օրերին, նման ժամանակներին փոխարենը խոսես ճշմարտությունը, ինչը մենք արել ենք երկու Արցախյան պատերազմների ժամանակ, ապրիլյանի ժամանակ եւ Արցախի ազատագրական պայքարի ժամանակ, որը շատ ավելի կարեւոր է, քան Սասուն Միքայելյանի անասուն ուղեղի բջիջների սաղ բույլը իրար հետ հավաքած, իր դեբիլ մտքերով հանդերձ, ուրեմն պետք է ինքը հասկանար, որ այդ օրերին այդ լալաները, մյուսները, որ ռեկլամ էին անում, որ տղաները գնան ծառային, դրա փոխարեն իրական մտավորականը ինքը ոնց ասեմ, ինքը զանգակատուն կբարձրանա, ինքը այդ զանգերը այնքան կղողանջեցնի, մինչև ամենավերջին մարդը հասկանա Հայաստանում, որ իր գոյությունը գտնվում է ծայրահեղ վտանգի տակ, որ իր գոյությունը, իր շնչելը, իր հողը, իր ջուրը, այս ամեն ինչը թրքական սպառնալիքի գոտի է, թրքական թիրախի գոտի է, եւ իրանք չեն արել այդ ամեն ինչը, իսկ հիմա իրանք պարտավոր են։ Փետրվարի 20-ին բոլորդ պարտավոր եք, ոչ ոք պարտավոր չէ գեներալներից եւ նախագահներից, ովքեր ազատագրել են Արցախը եւ Հայաստանն ու Արցախը պահել են իսկապես ապահով եւ անվտանգ, որոնք կարողացել են ցեղասպանության 100-ամյակը անցկացնել բարձրագույն հավուր պատշաճ մակարդակի վրա, նրանք պարտավոր չեն իջնեն ու ձեզ ինչ-որ բան ապացուցեն, вы не есть пуп земли, ոչ ոք պարտավոր չէ ձեզ ինչ-որ բան ապացուցել, մանավանդ որ դուք հայտ եք ներկայացնում, որպեսզի ձեզ վերաբերեն, ձեզ գնահատեն իբրև թե մտավորականներ, իբր թե դուք մտավորականներ եք, այն հայը, որ փետրվարի 20-ին այնտեղ չեղավ, չի կարող առհասարակ խոսել մտքի կարողությունից, Անդիմությունը վատնա, իսկ դու լավ մտավորական ես, դու դուրս արի, դու հանի ժողովրդին, դու գտիր ամենամոտակա եկեղեցին եւ զանգիր անլռելի զանգակատունը, որովհետեւ այդպիսին է, վերնագիրը իրանք իրոք շարիկովներ են, այսօր Սերժ Սարգսյանի հարցազրույցն եմ նայում, այսինքն ինքը ռազմական լրջագույն ճանապարհ անցած մարդ խոսում է բանակի մասին, խոսում է զինատեսակների մասին, խոսում է պատերազմի ընթացքում, իսկապես շարիկովների դավադրական, այս ինքը չի, ինքը խուսափում ասի այդ դավադրություն բառը եւ այլն, բայց մենք զգացինք տողատակերում, բայց ինքը իսկապես շեշտում է, ինքը ներկայացնում է ինչ անգրագիտություն պետք է լինի, ինչպիսի տկարամտություն, ցնդած բառն օգտագործում եւ այլն, որպեսի դու պատերազմը տանես պարտության։
Ու այդ որ մի երկրի մտավորականը նման բան լսելուց հետո կարա նստի տանը ինչ որ սենց դիշովի բաներ, տիպը նախկիները ընդեմ նորեր, ընդեմ չգիտեմ ինչի, ընդդիմությունը ընդեմ իշխանության, սենց բան չկա այդ իշխանությունը։ Հայաստանում գործում է թուրքական խունտա, որը զբաղված է շատ արագ տեմպերով, շատ վճռական քայլերով Հայաստանը կլանելու գործով։ Անթաքույց։ Նրանք բոլոր տեղանուններով ներկայացնում են հայտերը։ Իրանք Շուշին հենց ընենց չէին ուզում։ Շուշիում նրանք ցանկանում են, որ թուրքական ռազմաբազա լինի, եւ մենք ողջ չենք մնալու, ՆԱՏՕ-ն հային ողջ չի պահելու։ ՆԱՏՕ-ն չի կարողանում այսօր Կիպրացում ողջ պահի, հույնին ողջ պահի։ Դու ինքդ քո տերն ես։ Եղունգ ունես, գլուխը դու պետքա կորես։ Բայց այս երկրները օգտագործում են ՆԱՏՕ ինստիտուտը իրանց վրա ճնշումներ գործադրելու համար։ Եվրոմիությունը դրա պատճառով խորագույն կրիզիսի մեջ է, որը այլ լայվերում եմ խոսում, որը Նարինե Աբգարյանը վստահ եմ չի կարող նայել, որովհետև չի հասկանա ինչի մասին եմ խոսում, потому что тупая։ Բայց առանց այս գեոքաղաքական գործընթացները նույնիսկ հասկանալու երկրներում տարբեր երկրներ մտավորականներ կոչվում են նրանք եւ հարգվում են նրանք, ինչպես որ այստեղ ասենք Միկիս Թեոդորակիս այդքան մեծ անունը Մելինա Մերկուրի, որի մասին անպայման պետք է իմանան ցանկացած ոք, որը ուզում է մտավորական լինելով հանդերձ ինչ որ մշակույթի գործչի հայտ ներկայացնել, ալա Հասմիկ Պապյան։ Մի հատ ուսումնասիրեք այդ քաղաքական գործչի այդ կնոջ կերպարը։ Ողնուղեղով պետքա զգաք, որ մեր ազգը գտնվում է վտանգի տակ, ու դուք պարտավոր եք դուրս գաք հրապարակ ու չգնաք տուն։ Դա է անում մտավորականը։ Մտավորականը չի ասում, ես այս լիդերին սիրում եմ, այն մեկին ատում եմ, այս մեկը աշկից լամպիչկեն է, այն մեկն է թոքից ժիգարիս, չգիտեմ ինչն է, թթվածնի արտադրամասն է։ Ձեր անձնական կարծիքը, ձեր եսը, ձեր էգոն ոչ մեկի պետք չի։ Այդ ոնց է Սերժ Սարգսյանը կարա երկու հարցազրույց տա ու ես բառը չօգտագործի ու ինձ ու չգիտեմ իմ ու եսիմ ինչ, բայց ձեր ընտրած շիզիկ անասունը ուն կողքը կանգնել եք առավոտից իրիկուն ես, իմը, ես, ինքը դաշը մենք չունի, որտեվ ինքը ձեր հայլային արտացոլումն է, ինքը ձեր բերածն է, ու դուք տուպը փողի մեռած եք, դուք մտածել եք, որ սրա այս մեկից լիքը փող եք կպցնելու ու պաշտոն, Անտեղ մի բան տալիս ենք, վեր եք ընգնում, սթրվում եք տեղները, մոտ չեն թողնում քաղաքականություն, ճիշտ էին անում։ Ոսկե ձկնիկի բան ունեք ձեր մոտ, էլի։ Այս մեկը քիչ է, մի քիչ ավելի մեծ տուն եմ ուզում, այն մեկը քիչ հետն է պաշտոն եք ուզում, սաղդ պաշտոն եք ուզում։ Ձեզ պետությունը էս ինչը տա, ձեզ պետությունը այն ինչը տա, այդ որտեղ է պետությունը էս ինչու այն ինչ տալիս արվեստագետներին, ցույց տվեք այդ արևմտյան երկրներում ով է տալիս։ Այդ ձեր նման յետիմներին Սորոսն է տալիս, սովետի ֆորմատով, որ դուք էշեշ բանաստեղծություններ ու եսի մինչեր գրեք, այդ մի քանի տեսակները տեսել եմ։ Ձեզ զակազա գալիս, Սորոս դյադյան ձեզ տալիս է այսքան գրանտ, եթե դուք սեռական բնույթի LGBT մշակույթ քարոզող բանաստեղծություններ ու գրքեր գրեք։ Всё, այդ բա մտավորական է, այդ մտավորական է։ Այդ քեզ մեկը պետք է ասի ինչ կոնցեպտի շուրջ դու գրես, ու տես դու դառնում ես գրող, դու տես գրողը սև ջանդամ ու ցավ ես դառնում, այդ ինչ գրող է։ Կամ ես գրեցի իսկ պետությունը ուշադրություն, ինչի պետք է պետությունը ուշադրություն դարձնի։ Կապիտալիզմ չեք ուզել։ Մտնում եք ցանկացած գրախանութ արևմտյան երկրում, պոլկաներով գրքեր աշարած, ձեր նման փախածներ, առնվում են այդ գրքերը։ Այդ է կապիտալիզմը։ Կոմունիզմ եք ուզում, գնացեք հետ, ձեր պիրիստրոիչն է, ձեր ցույցերը բաները հետ վերցրեք։ Ու սա այդ սերունդի մարդիկն են։ Իսկ հիմա ակազվեցի իրանք 20-ին չեն ուզում դուրս գան։ Շարիկովին բերեք կապել են մեր գլխին, լրիվ իրանք արտացոլակն է Շարիկովը, այն էլ է, չէ, ինքն իր վնուշկվա տեղը, որ ինքը բան է, ինքը գրող է։ Երկրի հակառակո, ինքը գրող է, եւ իր կինը խմբագիր է, անկախ լրագրողության ռահվիր է։ Ինքը ասում է, որ իր բամբասանքները գրելուց ինքը տենց բան է, օրինակ լսել է ինչ-որ մի խոսք ինչ-որ միտեղ, հետո հարցրել է ինչ-որ 3 մարդկանց այդ ճիշտ է թե չէ, եթե 3 հոգի ասել է այդ ճիշտ է, ինքը այդ գրել է, ու դեն սաղ կյանք այս սաբոտաժով, այդ վիճակով ապրած մի հատ եթիմուհի, արևմտյան այդ լևոնական այդ բանի չէ, այդ ֆիթիլը պահի,
Հակա հայկականության ֆիթիլը պահի, հակա հայոց պետականություն ֆիթիլը պահի, հակա հայոց պահանջատիրություն ֆիթիլը պահի, հակա հայոց եկեղեցի ֆիթիլը պահի։ Այդ են ստացել են այդ գումարները ու գրել են այդ եթիմությունները։ Հիմա էլ գալի ասում են ես մտավորական եմ։ What? Դու մտավորական ես։ Այ ոնց բերել եք այս ձեր եսը արտացոլող այս անասուններին ու խլել եք մեր Արցախը, իսկապես ճիշտ ասես նախագահը, դուք խլել եք մեր իրավունքը Սփյուռքում գլուխներս վեր պահած քայլելուց։ Մենք ոչ միտեղ մեզ պարտված չենք զգացել։ Մինչև ձեր եթիմ անասունին որ բերել եք, մենակ տնեք իրան պաշտպանող ժեխի մակարդակը Եվրոպայում բնակվող։ Ստեղ եկան այդ ժեխերից։ Ագրեսիվ բալզակյան տարիքի կնանիք շատ մեծ այն բաներով, միշտ այդ տեսակն է տենց էլի, կամ կտցրած Սորոսի ծռերի սենց ջատագով կնանիք կան, այդ ջուջուլակերության բանը, մագիստրոսի ու ասպիրանտուրայի կոչման բան, սաղ այեթմի որակն է, որը կոչվում է օխլոս, Աթենքի օխլոսը, Հունաստանի օխլոսը, ինքը պարլամենտ չի մտնում, ինքը վերվեր չի թռնում, հա ինքը կարծիք հայտնում է լսում են այս կոմենքում, բայց ստեղի անկիրթը գիտի, որ ինքը անկիրթ է։ Մեր փայ անկիրթները իրանք հավակնում են, որ իրանք սենց մի հատ մտքի, ախպեր ինքը գիտես բիսեդկա բլոտ խաղալու ժամանակ ինչ մեծ քաղաքական մտքեր արտահայտել։ Ինքը բացահայտել է Քենեդու սպանողին։ Ինքը գիտի Բիլ Գեյթսը, երբ որ գնում է քնելու, իրիկունը Իրան ննջասենյակում քանել լույսի կնոպկա է անջատում, այն մի կնոպկեն վակցինաների կնոպկեն է, այն մի կնոպկեն սաղին չիպավորելու կնոպկեն է, այն մեկն այն կնոպկեն է, որով ինքը բնաջնջում է բոլորին, արա որ սաղին բոլորին բնաջնջեց ինքը ում այդ կամպյուտերները ծախելու, ոչ մեկ չի մտածել, Ու որ իրանց բացատրում ես, որ չէ, սենց համակարգեր կա, բայց մեկը կտցրած ման է գալի այդ հողի վրա Բայց իրանք ասում են, որ իրանք մտավորական են, ես ժեխը, ասում եմ, ես մտավորական եմ, ասում ես, չէ, դու մտավորական չես, ասում ես, ես կխփեմ կիմանաս, որ ես մտավորական եմ, արա, ժեխը, որը հիմա նաև վախի մեջ է ապրում, իրանք գիտեն, որ թուրքը նի то, что արդեն եկել է, իրանք ուրախացել են միրը, վсё, Արցախը տվին, իրանք սաղ այդ բանը հետ էր, չէ, 2018-ի, Արցախն էր իրանք խանգարում ապրել Հեսա իրանք շնչելու են, հեսա թրքական ենթակառուցվածքները բացելու, սաղ թրքերը գալու են նայն Լալա Մնացականյանի թատրոնները, մեկ էլ նայն Յոժին Վարտիկը գլխին քաշած ասեմ, վաու, ես ինչ տաղանդի կերպարվեց դիզս բանա էլի, նկարչությունը գլուխ գործոցա, միկի Նարինի Աբգարյանի գրկերն են տուրքերը կարտալու, ասեն, ոյ, այս ինչ եղբայրական շնչով գրված գրկեր են բան, իրանք տենց են երևի պատկերացնում, կամ Խասմիկ Պապյանի օպերաներին կգան թուրքերը, այսպես պերվերյատ կնստեն, Էրդողանը, Էմինեն, մնացածները կասեն Wow, ես ինչ սիրուն երկել ես երգում Սոխագ ջան, դա մի հատ դայլայլին Սուլտանի Արեմի համար, մի հատ Զակազ Միատեսյանյան, իրանք տենց էին մտածում։ Հիմա բայց եկել է թուրքական վտանգը Սփյուռք եմ ասում, Սյունիքով, Զանգեզուրով, Գեղարքունիքով ու կոնկրետ դեպի Երևան գալիս է։ Շիրակ էլ է գալու, որտեվ ընդ որտեղ թուլացավ Սյունիքը հարգելի շիրակցիներ, այն որ Գյումրիում հավաքվում են 300 եզություններ են գոռում, 300 հոգիանում եկել են կոկոլ պաշտպանելու։ Ընդ ներքևից թուրքը այդ սաղ մի то что նայում է, ինքը նայելով ովքեր ինչ ոնց ձեր քնածածության այդ որ չզարթնած լաոների քանակը նայելով, ինքը որոշում է թե ցեղասպանությունը հերթական կոտորածը որ ուղղությամբ երբ է կատարելու, ինչ ձևով։ Ու ոչ մեկ չի գալու ձեր կողքը կանգնի։ Ինչի պետք է գան կանգնեն։ Չէ որ այդ ռուսների այդ սաղ ալկաշ փչացածներ են, իսկ Եվրոպանը вообще մարդու իրավունք չի խարգում, դե արաբները միշտ էլ մեր դեմ են եղել, Ֆրանսիացիք էլ դեսենց, են անգլիացի կնենց, չգիտեմ ինչ, են որ սենց մանավանդ ձեր մեջ պրադվիրուտիներ կան, բան չեն, EU-ի ավարտած բան են, որ բան են, դրսերում գնում ես սովորելու գրախանութներում այդ բանը կա self-help section բան այնտեղ ինչպես ձերք բերել ընկերներ 10 օրում ինչպես 10 քայլից ունենալ էսիչ բանը sense բան կա երեխեք կարա տենց բան անեք էլի ասենք 4 օրից ինչպես հետ բերել հայրենիք այնպես որ թուրքերը ձեզ չկոտորեն ու խոսքի ձեր սրդի դարբնոց American University of Armenian չդառնա Բոգազիչի ունիվերսիտետի բանը տենց էլի branch հայկական վիլայեթում որ Արմենի
Աֆղանիստան բառնել են վրիժ ջինջելու, մի հատ տենց ոնց են արել դա աղրի դաղը ասում, մի հատ տենց աղրի մաղրի տենց մի հատ եթիմություն են, ձեր AU-ի ճակատին այսպես կկպցնում, բայց ամերիկացիքին դրանից ոչ ցուրտը մշտակա չէ, իրանք ոչ են գալու ասել, no, չի կարելի, this is American University of Armenia, no, դե կասեն this is American University of աղրի դաղը։ Իրաց տարբերություն չի։ Չէ 300 Սպարտա մի ասեք այդ դրանց գնալի անասունի այդ ղեկավարածներին բան մի արեք Արաքսիա ջան Սպարտացի թու Քրիստոս կեպանայի դրանց հնարավոր չի կաշմար են դրանք իրանք գիտեն որ թուրքը գալիս է իրանք զգում են վտանգը ու իրենք ոչ մի բան չեն անում Իրանք շարունակում են մեղադրել, որ այս ինչի չարեց, այն ինչի չարեց, այն ինչի չարեց։ Սերժը սես թողաներ, Քոչարյանն էս թողաներ ու գնում է պարակտում, անդադ ուզում են պարակտեն, անդադ ուզում են պարակտեն, ստեղ չկա կուսակցությունների թեմա, ստեղ կա հայրենասեր հայը, որը չի ցանկանում թուրքի մուտքը իր երկիր իր տուն, եւ կա տհաս հայի կերպարը, Որը վարկյան առաջ ոչ չի ասի, եթե թուրքը իր տուն մտնի, կասի ախպեր ջան, թլպատվեմ քո համար, բայց այդ ձեզ չի փրկելու։ Ես երեք իմ Telegram-ում շատ հետաքրքիր հոդված եմ գրել, բան արել, հոդված եմ ռուսերենով թարգմանել դրել եմ այնտեղ, որ մարդիկ կարդան։ Մեկն է, որը երրորդ սերունդ Թուրքիայում ծնված մեծացած, զինվորական է եղել, թուրքական բանակի սպայ է եղել։ Եվ ինքը շատ նվիրյալ է եղել, ուլտրանացիոնալիստ թուրք է եղել այդ թուրքական բանակում, այսինքն այն աստիճան ուլտրանացիոնալիստ, ինքը որոշել է իր ամբողջ կյանքը նվիրել Թուրքիային։ Ու ինչ որ գործողությունների ժամանակ քրդերի դեմ օպերացիաների ժամանակ 90-ականներին իրեն գերեվարում են քուրդական աշխատանքային, ոնց են ասում, PKK-ը ոնց էր Հասկացաք, այդ կուսակցության ներկայացուցիչները։ Ինքը այս լուսաբանումը տվել է այս զինվորը, անունը Յանիս է հունարեն, որովհետև ինքը տարիքով արդեն 50-ի կողմերն է, որպեսի ներկայացնի, թե թուրքական իշխանությունը ինչպես է սադրանք կազմակերպում, որպեսի ներկայացնի քրդերին, որպես ահաբեկչական խմբավորումներ։ Ինքը թուրք զինվոր լինելով, երբ որ իրեն գերեվարում են քրդերը, Ինքը ներկայացնում է ամբողջ լոգիստիկան, թե ինչպես է քուրդ աշխատավորների կուսակցության զորախումբը ուղեկցում իրեն եւ այլ գերեվարվածների այնպիսի տարածք, որպես իրենց այնտեղ գերի են պահելու, որտեղ հասանելի չեն թուրքական զորամիավորումներ։ Եվ ներկայացնում է ներսից, որ քրդերը չունեն իրենց ոչնչացնելու, իրենց սպանելու տեսլական չունեն։ Նյութը, որ ամբողջովին կարդաք, ինքը այնտեղ ներկայացնում է երեկվա 13 թուրք զինվորների սպանությունը, ինքը ներկայացնում է որպես թուրքական օպերացիա, այնպես կազմակերպված, որպեսի իրենց ձեռ տվել, որ այդ զինվորներին սպանեն քրդերը, այսինքն իրանք հենց այնտեղ ռմբակոծել են, հենց իրանք են սպանել են, բայց հետո իրանք ներկայացնում են, որ քրդերն են այդ ահաբեկիչները, որ իրենք են դա կատարել։ Ու այդտեղ է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ցավակցություն հայտնելով հանդերձ այդ զինվորների կորստյան համար, միևնույն ժամանակ չի ընդունում, որ իսկապես հենց միանշանակորեն քրդերն են, քրդական բանվորական կուսակցություն, որ հենց իրանք են սպանել, որտեվ իրենք այդ տվյալներին տիրապետում են։ Որտեվ Թուրքիան հիմա ասում է, այս 400-ներից վազն անցնելու համար ես ցանկանում եմ, որպեսի քրդական հարցը լուծեք այնպես, ինչպես ես եմ դա տեսնում։ Իսկ այդ Յանիսի պատմածը նա է, որ ինքը լինելով սուննի, թուրք մուսուլման, ունենալով թուրքական անուն, ողջ կյանքում ծառայած լինելով թուրքական բանակում, երբ որ գերեվարված է լինում, ինքը հասկանում է, որ թուրքերը չեն ուզում իրան, իր բանակը չի ուզում իրան ազատագրի։ Նույնիսկ եթե ինքը երկար ժամանակ գերի մնաց,
Այսինքն քրդերը վերցնում են որ բանակցեն, ինքը ասում է տենց մեզ գերի են պահում, որ անընդհատ քրդերին տենց ճնշեն ներկայացնեն այսպես, ներկայացնեն այնպես։ Ինքը ներկայացնում է այդ քրդաբնակ շրջանները, որտեղ մարդիկ ապրում են ու չեն ցանկանում, որ թուրքեր իրանց ռմբակոծեն եւ այլն, տանում են ազգային ազատագրական պայքար եւ այլն, ու այնտեղ ինքը բացահայտում է, ինչ որ արխիվներ է ստանում, ինչ որ տենց իր ընտանիքից է հենց հասկանում։ Իր հայրը մեջտեղ է գցում ինչ որ ծանոթի ինչ որ բանի, որ գնա պաշտպանության նախարարություն ու խնդրի, որ իր տղային ազատեն։ Ծանոթ է մեջտեղ գցում, որ իր տղային ազատեն։ Ասում է ինչի չեն ազատում, այս ինչին ազատեցին, ինչին ազատեցին սրան, ինչի չեն ազատում։ Նաև դուս է գալիս, ասում է դե գիտեք, ասում է մենք ձեր ֆայլերը նայել ենք, ծագումով դուք հույն եք։ Այսինքն այդ տղայի papan հույն է ծագումով։ Ասում է, բայց մենք թուրք ենք, մենք Թուրքիայում մեծացած տղես ձեր բանակում ես կոմ, ասում ինչ տարբերություն։ Հիմա այդ մյուսներին, ովքեր շատ են ցանկանում Թուրքի հետ չգիտեմ ինչ, այդ Թուրքի համար տարբերություն չկա։ Այս այդ նույն Թուրքիան է, ում ձեզ ներկայացրել են որպես մարդասիրական, խաղաղասիրական չգիտեմ ինչ, ու իրան միակ խանգարողը Արցախցին է, իրա ու ձեր միջև Սիրավեպի ամբողջական կայացման մեղավորը։ Արցախցին է, հետո Սյունեցին է, հետո Գեղարքունիքցին է, հետո Շիրակցին է լինելու։ Ու դուք ընդունել եք այդ պարակտման դեղը։ Թույնը ավելի ճիշտ։ Այդ պարակտողական դեղը, թույնը դուք ընդունել եք, ու ձեզ թվում է, որ դուք Թուրքի հետ չգիտեմ ինչ եք անելու։ Մենակ Արցախցի չլինի։ Ինքը տենց գերեվարության մեջ բացահայտել է իր հույն լինելը, ինքը սկսել է որոշակի երևույթներ իր մեջ վերլուծել իր ընտանիքի կյանքից, իր անցած ճանապարհից, ինչպես է մեծացել, իր ընտանեկան խնդիրներ եւ այլն, ու սկսել է հասկանալ դա ինչը։ Մենք բոլորս պետք է միաբանված լինենք այդ չպետությունը կամ փոքրացնելու կամ քարտեզից ջնջելու համար։ Այն աստիճան ենք բթացել, որ այսօր նախագահը հարցազրույցի ժամանակ ինքը ասում է գերագույն գլխավոր հրամանատարի հիմնական պարտականությունն է ջախջախել հակառակորդին։ Այսինքն չենք հասկանում, այսինքն այնքան ենք անջատվել, այնքան ենք Թուրքի համար սենց, ոնց ասեմ, պատրաստի թիրախ դարձել, պատրաստի զոհ, այնքան ենք ընկել օծի հիպնոսի տակ, որ այդ զոհի կարգավիճակում մենք չենք հասկանում ինչ վտանգ է։ Այդ մենք պետքա Թուրքիայում տանենք բացատրական աշխատանք, ես չգիտեմ, դաժե որտեվ կռիվ լինելու է։ Բոլոր հայ զինվորները իրանց մոտ sense DNK-ի բաներ ունենան հատուկ, շատ արագ կամ շարժիչ լաբորատորիաներ պատերազմի դաշտով, ցանկացած թուրք, որ մեր դեմ եսի ինչա վերցնենք մի հատ DNK-ի անալիզ անենք, ցույց տանք, ասենք ախպեր ջան, դու հայ ես, դու հույն ես, դու ես ինչ ես ուզում իզնից, ինչ ես ուզում ես հողից։ Այդ մենք պետքա իրանց ազատագրենք։ Իրանք մեզ այդ ինչ պետքա բերեն, այդ ինչ մի թռիչքաձև տնտեսական աճ, այդ ինչ պետքա բերեն, որ դուք ոնց ասեմ, պատրաստ եք Հայաստանի անկախությունից ամեն ինչից հրաժարվեք։ Ու ցույցի չգնաք, որտեղ դուք ավելի շատ սիրում եք Ալիևին, քան մեր ընդդիմությանը կամ ամեն ինչին։ Սիրեք ախպեր ջան, բայց գնացեք Բաքվում այդ սիրով զբաղվեք ու Անկարայում ոնց որ այդ հույն զինվորը։ Գնացեք Թուրքի բանակում ծառայեք։ Երեք մի հատ կին եկել էր, մի հատ ֆեյք։ Եկել էր իմ լայվի տակ երեկվա, գրում է սենց անում, ասում է ինչի է այդ երեխեքի ծնողներին, որ ուրախացել են, որ իրանք Արցախ չեն գնալու, ինչ է սենց բառեր ասում, այս ծնողներին չեմ ասել։ Այն հայը, որը կուրախանա, որ Արցախում այլևս բանակ չի լինելու, ինքը կտծված եթիմ անասուն է, եթե լսում ես ֆեյք սոնա, ու սոնա ֆեյքի տերուտ իրական լֆիկներ, հավաքածուներ, չգիտեմ ընդեղ Ալենյա, Վիվարոյ Վիգեննա, Գրողուսև Ջանդամնա, դուք սաղդ եթիմ անասուն եք, որտև իմ ասածը նա էր, որ Արցախի առաջնագիծը պաշտպանողը պաշտպանում է ողջ հայրենիքը։ Այսօր եթե քո տղան Արցախում չի պաշտպանում, ինքը հետո Սյունիքում է պաշտպանած լինելու։ Ինչ որ մեկը այդ ֆեյքուհուն բացատրել էր դա, այլ ասում է, գիտեք ինչն է տարբերությունը։ Եթե Արցախում ծառայելիս լինի եւ գերի ընկնի, այնտեղ իրան կդատեն Ադրբեջանում որպես ահաբեկիչ դատարանի առջև կբերեն։ Իսկ եթե ինքը գերի ընկավ, երբ որ Սյունիքն է պաշտպանում, իրան էլ չեն դատի որպես ահաբեկիչ, ու սենց ասում ես, ահա, շաս։ Հիմա սենց ոնց ասեմ, ձեզ ողջունում են Իրաքի քրդերը եւ Սիրիայի քրդերը, որոնք դատվում են թուրքական դատարաններում։ Ինչի մասին է խոսքը, անասուն։ Այսինքն Սյունիքը լիգիտիմ է, Սյունիք պաշտպանելը լիգիտիմ է,
Արցախ պաշտպանելը լեգիտիմ չի, այսինքն այդ յեթիմների ուղեղներում Արցախը Հայաստան չի։ Բա դուք ես անասուն լակոտին երկու դոշով ծափ եք տալիս, սաղ ձեր ֆեյք կնանիքով, որ ասել էր Արցախը Հայաստանը եւ վերջ ու պատերազմը բերել էր մեր դուրը ու այդ պատերազմի իտոգով մեր տղաները զոհվեցին։ Դոշերով ծափ եք տալիս։ Հիմա Արցախը Հայաստանը թե չէ, այ յեթիմներ։ Ինչի պետք է պատերազմը Սյունիքում լինի, դուք անասուն եք։ Ունենց ուզում անի, որ առանց պատերազմի հանձնվեք, սաղ բանակը կազմաքանդում է, հետո ձեր տղեկին տանելու են թուրքական բանակում ծառայեցնեն, ոնց որ այդ հույն երրորդ սերունդ տղուն։ Ու այնքան խորն է լինելու իր մեջ վախի սիմպտոմատիկան, որ ինքը լինելու է ավելի նացիոնալիստ, քան իսկական թուրքերը, որտեղ կտցրած եք Ստոկհոլմյան սինդրոմով։ Ու տիպը ինքը նեղանում է, ես խեպ սենց բարերով արտահայտում նրանց հասցեի, որ ուրախացել եմ, որ Արցախում իրաց տղեկը չպետք է ծառայեն։ Լավ եմ անում, բա յեթիմ եք արա։ Գայ ձեր յեթիմների ընտրած էռատու աննասունը, մտնի բունկեր շլուխենություն անի, թուրքերին տա տվյալներ մեր հոբ համակարգերի գտնվելու վայրի մասին, թուրքը գա մեր հոբ համակարգը ջնջի ու մեր տղեկին սպանի, դուք ուրախանաք, որ ձեր տղեկին սպանեցին Արցախում, այլ ոչ թե Սյունիքում եթե սպանեն լեգիտիմ է, Արցախում սպանեն լեգիտիմ չի, դուք անասուն եք, կամ անենց իշխանություն ընտրես, որը բանակցությունը վարում անեց, որ պատերազմ չի լինում։ Չեք հասկանում տարբերությունը։ Ոչ թե չեք հասկանում, այլ ձեզ դնում եք չհասկացողի տեղ, որովհետև այսինքն ուռոգլող, ջանների տուրած, հաբրգած, չասեմ ինչեր, եք պոպուլիզմ հետ է նշանակում, որ ամեն սոնայի թվում է, որ ինքը տենց ասելիք ունի, ինչ եմ սենց բարերով խոսում, ինչ բարերով խոսամ։ Ապրիլյանի իտոգի մասին տեղյակ չես, կամ ապրիլյան պատերազմի հանձնաժողովի այդ բեղլու անասուն Անդոնի ինչպիսին լինելը, որպիսին լինելը, քեզ չի հետաքրքրել, ինչ իրավունքով է ինքը իր համար հասանելի դարձրել ապրիլյանի որոշակի փաստաթղթեր։ Դու գարանտիա ունես, որ թրքա նպաստ թուրքի լաճակ անասուն Արարատ Միրզոյանը, աղրդաղը Միրզոյանը, այդ տվյալները թուրքերին չի տվել, որ մեր տղեկին այտենց կոտորեն, դուք յեթիմ եք, բա յեթիմ եք, բա ձեր տղեկին տանեք որպացնեք ընդեղ սարքեք էռատուի փայ, բա ինչ եք, ասեք ինձ ինչ եք, ու եթե դուք չունեք այդ պատասխանատվության զգացողությունը, ինչ իրավունքով եք դուք վաբշե քաղաքական հայտ ներկայացնում։ Այսօր լյուբոյ ուժ, որ կկանգնի ձեր կոկոլին ու կեկելին, այսպես մեծ չափալախ թարս կտոսես կնստի մի հատ ռազմական տրիբունալի սաղ իմանանք, այ հենց այդ ուժն է, ու ձեր կարծիքը ոչ մեկ չի հարցնելու, ու դուք է դրանից այն մարտի մեկի պես փաթաթան մատի չեք սարքելու ձեր ստերով, կամ սորսի ծռերը ապստամբություն էին անում, որտեվ այդպես ապրել հնարավոր չէր, այդպես ապրել հնարավոր չի Թուրքիայում, թողնեմ Թուրքիայում հայերի սաղին թող ազատագրեն ներքևից գան, այդպես մեծ սաղ արևմտյան Հայաստանի մեծ սաղ ազատագրեն, որտեվ այդ յետիմի ցակը անցևով գխոսի գոր Հայաստանի մասին, գարձես ամենը ազատագրած է, միայն մնացած էր այդ 400 հեկտարը, Սերժը տվեց 400 հեկտարը, oh my god, Լելե թեփեի բարձունքին գրավող Քեր կարևոր էշ ավանագմը, եկնա արեմդեն Հայաստանը, վարեն ասանք կեղեցիկ ազատագրելով, գամած վեր ելիր ճանի գս, եգուր ասանք Նախիջևանն է մեկ ասանք ոտքով ասանք զարգ մեկ հատ մտիր Նախիջևան, հանդեղենալ մեկ հատ Ղարսի զորավարժություններու ադեն թուրքերուն, ադրբեջանցիներուն, պակիստանցիներուն, հայդե ոստեղեն մեկ հատ, ես եկած եմ, սեֆիլիսս, okay, եւ ասանք մտիր Հայաստան եւ ասեք որ ահա, դեսանք չար արցախցիներ, ես ինչպես ամենը ազատագրեցի Հիմա եկած սեզի պիտի ազատագրեմ, որ միացնեմ ասում է Արևմտյան Հայաստանին։ Ամեն էշի գլուխի համար, որ այդպես Մարինա Աբգարյան ու Խասիմիկ Պապյան ու գրողոցով ջանդամ անասուններ, որ դաշերով ծափ եք տալ յետիմներ։ Դուք вообще պատմական կոնցեպտուալիզմին ծանոթ եք ինչ բան է։ Գեոքաղաքականությանը ծանոթ եք ինչ բան է։ Ու եթե ամսի 20-ին դուք այնտեղ չեղաք, ու դրանից հետո թուրքը գալու է, Պատմության գրքերում դուք սաղը արձանագրվելու եք, արդեն արձանագրված եք որպես յետիմ դավաճաններ, իսկ հիմա անելու եք յետիմ սաղ հայրենիքը ոչնչացրածներ, այ անասուններ։ Մի ապրեք Իրիվանսկեի խանստվի հույսերով, մի ապրեք, որ Ալիևը գալու է, ձեզ ազատագրի, չգիտեմ, որ գրողուսը ջանդամից, Ալիևի տարած կերած յետիմներ։ Հա, մինչև հիմա, իբր թե իրանք ապստամբություն են արել, ոչ մի բան չեն հասկանում, աբսոլյուտն ոչ մի բան։
Իսրայելա-թուրքական տրոյական զի, որը եկել մտցվել է Հայաստան, որ սաղ ապակայունացնի։ Ապրիլյանի հաղթանակը կանգնել էր Թուրքիայի, Ադրբեջանի բգին եւ ոչ միայն։ Սաղի բգին էր կանգնել։ Իսկ Ապրիլյանը ամրագրած 3 պայմանավորվածությունները հաջորդիվ։ Դրանք ոնց ասեմ, իրաց թույլ չեն տալիս արդեն որևէ այլ քայլ անելու, բացի անկախությունը ճանաչելուց։ Հիմա այս մտավորական կոչվածները ինչն էին հասկանում այդ սաղ գործընթացներից, ոսս վեր-վերի են թռնում մինչև հիմա։ Ու ինչի իրանք հրապարակում չեն։ Ինչի իրանք հրապարակում չեն։ Եթե իրանք նույնիսկ հանրայնորեն ասում են, որ իրանք կոկոլինը չեն ընդունում, ում եք ընդունում։ Ում շունն եք դուք։ Ով է, որն է ձեր տեր, ով է ձեր բուտքի դեմը ոսկոր գցում, ցույց տվեք հասցեն։ Սաղը դե թուրքի գործակալ եք։ Ուրեմն դուք հայ մտավորական չեք, հա, դուք հայ մտավորական չեք, դուք հայկական կոնցեպտի առումով դուք մտավորական եք ռուսերեն ռտարով, դուք թուրք մտավորական եք, թրքամետ եք։ Ու բոլորս պետք է իսկապես զանգենք, անլրելի զանգակատան զանգերը։ Ամսի 20-ին բոլորս վաղես եթիմների հավաքածուն սկսելու է վայրահաչել, եթիմ կոկոլի գլխավորությամբ, եթիմ կեկելը կգնա մի հատ աննասուն կգտնի, որը թույլ է տալիս, որ իր զոված ամուսնու երեխու հետ կանգնի թուրքի հարճը, գրկի այդ երեխուն ու նկարվի, որ իրանք փող ստանան, այդ փողի մեռածները, այդ սաղ այս այլանդակությունը մեր մեջից պետք է ջնջվի ամսի 20-ին։ Իրանք ամեն ինչ անելու են այս 4 օրվա ընթացքում։ Մենք այդ 4 օրվա ընթացքում պետք է բոլորս խոսենք մեկս մյուսիս հետ, բոլորս անընդմեջ ու գնանք դեպի հրապարակ։ Դուր չի գալիս ընդդիմությունը, դու իրանից թվով ավելի շատ գնա, դու իրանից ավելի շատ վճռականորեն մտի հրապարակ սաղ փակի ու ասա, որ ուզում ես որ կոկոլի մաման գմբցնեն ռազմական տրիբունալով ու գնացեք ու գմբցրեք։ Դուք պարտադրեք, որ ձեր սրտի ընդդիմությունը ձևավորվի։ Կուսակցությունները ձևավորվում են ձեր տրամադրությունների շուրջ, այդ ձեր տրամադրությունը ուզում է թուրքի տակ պարկի, այդ ընդդիմությունը չի մեղավոր, նշանակում է քո թուրքի տակ պարկելու այդ վիճակն է։ Այնպես որ հիմա օրհասական է պահը, հիմա է պետք առաջ գնան ու հիմա է պետք բերել այնպիսի իշխանության, առանց ձեր արտահերտ անենք, թիչանենք, բան, այս կուլտուր մուրտուլի ժամանակը անցել է արդեն, պրծել է։ Պետք է գա փրկության կոմիտե, որը չճանաչի ոչ մի պարտություն, ոչ մի հայտարարության, ոչ մի ընթացք չտա, մինչև բոլոր գերեվարված եւ անհայտ կորածների մասին տվյալները մեզ չեն տրամադրվել, գերեվարվածները չեն վերադարձվել, դրանից հետո հələ կտեսնենք։ Արագ տեմպերով մեր զինակիցների հետ, դաշնակիցների հետ կնքել այնպիսի համաձայնագրեր կամ կնքված համաձայնագրերի հիման վրա ձեռնարկել այնպիսի քայլեր, որ թուրքական առաջխաղացումը դեպի Մեղրի, դեպի Սյունիք, անընդունելի լինի, անկարելի լինի, եւ Շուշին էլ եւ Հադրութն էլ եւ դեռ ավելին էլ գա իր հայրենիք։ Բոլոր անվտանգային համակարգով հանդերձ եւ դրա գերակա նպատակը լինելու է Արցախի հանրապետության անկախության ճանաչումը, որից հետո դեպի 2023-2023-ից 25 ընթացքում Արևմտյան Հայաստանը իրենով կուլ տալու, իրանով անելու Թուրքիայի առաջխաղացումը Լոզանի համաձայնագրով դա արգելափակելն է։ Այս պետք է անի, այս եկող իշխանությունը դա պետք է անի, եթե մենք ուզում ենք գոյություն ունենալ որպես ազգ, որպես պետություն։ Եթե մենք դա չարեցինք, մենք գոյություն չենք ունենալու։ Այս վերջն է լինելու։ Ոնց էր ասում Արթուր Մեսչյանը, այ վերջ։ Մի հատ թազա երգրի ձյաձյա ջան։ Դուք այն ժամանակ այդ երգի մեջ որ ասում եք ուր էր Աստված, Աստված միշտ ստեղ է եղել։ Այդ հայ մարդն է, որ թուրքի յաթաղանի վրա իր հայելային ժպիտների քաղաքը տեսել արտացոլումը, ու ինքը մեջքով շուռ է եկել հայի Աստծուն։ Աստված միշտ է այնտեղ, դուք եք շուռեկացներդ։ Հիմա նորից փորձեք դեմքով դառնալ դեպի հայ եկեղեցի ու ոչ թե ասել ուր էր Աստված, այլ ասել իսկ ուր է ես։ Երբ որ այս 5000 հոգին մորթվում էին, երբ որ այս տղաները հաշմանդամ էին դառնում, երբ որ Արցախը հանձնվում, երբ որ Սյունիքն է հանձնվում, որտեղ եք դուք, ինչի դուք հրապարակում չեք։ Այսքանը, այսօրվա լայվը այսպիսին էր, sense passionate էր, մերսի որ միացաք, այտենց մինչև ամսի 20-ը երևի տենց վերլուծական գեոքաղաքական լայվ չանեմ,
մենք պետքա բոլորս մեկս մյուսիս արթնացնենք, անընդմեջ պետքա արթնացնենք, ոչ մեկ քնած չպետքա մնա, մինչև հաղթանակ։ Այսքանը։ Ես ձեզ եմ շնորհակալ, պաչիկներ ու բարի գիշեր։